Իմ կյանքը ավարտվեց գիշերային ակումբում։ Բայց թույլ տվեք վերադառնամ սկզբին տեղի ունեցածին։ Իմ մայրը, նա առաջինն էր մեր ընտանիքում, ով դարձավ քրիստոնյա։ Եվ դա մեծ խառնաշփոթ առաջացրեց իրենց ընտանիքում։ Նրա հայրը սպառնաց սպանել նրան, որովհետև նա փոխել էր իր կրոնը։ Եվ ինչ պատահեց։ Նա մի անգամ ասաց նրան, որ պատրաստվում է մկրտվել։ Նա ասաց. «Գիտես, եթե դա անես, ես քեզ կթաղեմ հենց այն տեղում, որտեղ պատրաստվում ես մկրտվել»։ Նա ասաց. «Ես քո դեմ ոչինչ չեմ անի, բայց գիտեմ, որ Աստված ինչ որ բան կանի»։ Եվ հենց այդ օրը նա եկեղեցում զարթոնքի ժողովի էր, եւ նրա հայրը եկավ այդ եկեղեցի։ Պարզապես պլանավորելու համար, գիտեք, վնասել այդ հովին, ամերիկացի հովին։ Եվ նա սպասում էր դրա մոտ։ Այնտեղ նա սկսեց լսել, թե ինչ են ասում այս խելագար մարդիկ, եւ այդ երեկո Աստված դիպավ նրա սրտին։ Եվ ժողովից հետո նա մոտեցավ նրան ու ասաց. «Ե՞րբ ես մկրտվելու»։ Եվ նա ասաց նրան, իսկ նա պատասխանեց. «Լավ, գրանցիր իմ անունը»։ Եվ նույն օրը մկրտեցին։ Այսպիսով, նա իր հորը բերեց Քրիստոսի մոտ, հետո իր մորը բերեց Քրիստոսի մոտ, իսկ երրորդ սերունդը մենք էինք։ Նա իմ բոլոր եղբայրներին ու քրոջս բերեց Քրիստոսի մոտ, բայց ես ընտանիքում միակն էի, ով ընտանիքի սև ոչխարն էր։ Սկսեցի ինքս ինձ հարց տալ, ինչու քրիստոնեությունն է ճիշտ։ Ես երկու բան էի փնտրում։ Մեկը, որ փնտրում էի, երջանկությունն էր, որովհետև ինձ համար ամեն ինչ աղքատ ընտանիք էր։ Մենք ոչինչ չունեինք։ Ի՞նչ կլինի, եթե փող ունենանք։ Ի՞նչ, ի՞նչ, ի՞նչ։ Եվ մյուս բանը, որտե՞ղ է ճշմարտությունը։ Ճշմարտությունը քրիստոնեության մեջ ա, թե այլ կրոնում։ Այսպես, ես ավելի քան 3 տարի իսլամ էի դավանում։ Ես մուսուլման էի։ Բայց այնտեղ ես չգտա այն, ինչ փնտրում էի։ Ուրեմն ընկերներիցս մի քանիսի օգնությամբ նրանք ինձ սովորեցրին, թե ինչպես թմրանյութ օգտագործել։ Եվ ես կախվածություն ձեռք բերեցի թմրանյութերից, բայց ինձ համար այնտեղ որոշ երջանկություն գտա։ Բայց ես պայքարում էի։ Սկսեցի խմել, բայց շարունակում էի պայքարել։ Ես երջանկություն չունեի, իմ կյանքում ոչինչ չէր փոխվել։ Բայց ես գիտեի։ Գիտեմ, որ կա մի մայր, իմ մայրիկը, ով աղոթում է ինձ համար։ Օրական 4-ից 5 ժամ, 23 տարի շարունակ ծնկաչոք։ Եվ տատիկս էլ էր աղոթում ինձ համար, ու նա միշտ ասում էր. «Տես, տղա, ես չեմ մահանալու, մինչև դու քրիստոնյա չդառնաս։ Հետո նոր կմեռնեմ»։ Տես, նա ինձ ասում էր. «Խնդրում եմ, ընդունիր Քրիստոսին, որովհետև կարոտում եմ իմ Տիրոջը։ Ուզում եմ տուն գնալ, ուզում եմ տուն գնալ»։ Բայց քանի որ ես ճշմարտություն չգտա քրիստոնեության մեջ, իսլամի մեջ, գիտես, ես երաժիշտ եմ, սիրում եմ երաժշտություն։ Իմ ընկերներից մեկը ասաց. «Ինչու քեզ մի բան չառաջարկեմ»։ Ես ասացի. «Ի՞նչ»։ Եվ նա ինձ տարավ այդ գիշերային ակումբը, որը Հորդանանում ամենամեծն է։ Եվ նա ասաց. «Այստեղ դու կվայելես կյանքդ»։ Երբ այդ ժամանակ գնացի այնտեղ, գիտես, ասացի. «Վաու, սա դրախտ է։ Սա երկինք է, սա երկինք է», եւ ես այնտեղ աշխատեցի շատ տարիներ, որպեսզի իմանամ, որ նույնիսկ նրանք, ովքեր մեծ գումար ունեն, գիտես, երջանիկ չեն։ Նրանք երջանիկ չեն։ Ուրեմն ի՞նչ անեմ։ Ես շատ էի պայքարում իմ կյանքում։ Երջանկություն չկար։ Գումար կար, ես շատ գումար էի ստանում, բայց գումարը ինձ չէր օգնում։ Քրիստոնեությունը չէ, իսլամը չէ։ Ի՞նչ անեմ։ Լավագույնը ինձ սպանելն է։ Երեք անգամ փորձեցի ինձ սպանել ու ազատվել այս կյանքից։ Բայց մի օր իմ ընկերներից մեկը եկավ մոտս Հորդանանում ու ասաց. «Քամալ, եթե դու մահանաս ու ես մահանամ, ո՞ւր ես կարծում, որ կգնաս։ Կամ ո՞ւր ես կարծում ես կգնամ»։ Գիտես, ինձ համար ձանձրալի էր, որ ամեն օր ինձ այդ հարցն էր տալիս։ Ես նրան ասում էի. «Ինչու ես ինձ սա ասում»։ Բայց երբ գնում էինք մեր վրանները, երբ ես գնում էի իմ վրան, դա ինձ շատ էր վախեցնում։ Եվ շատ տարիներից հետո առաջին անգամ եկեղեցի գնացի։ Եվ երբ մտա այդ տեղը, ասացի. «Աստված իմ, սա է այն, ինչի կարիքը ունեի։ Սա է այն, ինչի կարիքը ունեմ»։ Գիտես, մարդիկ երջանիկ են, բայց ես ոչ։ Նրանք ոչինչ չունեն, բայց ես այո։ Ես ամեն ինչ ունեմ, բայց երջանիկ չեմ։ Այդ ժամանակ ամբիոնից մեկը ասաց. «Որովհետև դու ոչ սառը ես, ոչ էլ տաք, ես քեզ բերանիցս դուրս եմ նետելու»։ Եվ ես այդպիսի մարդ էի, երկուսի միջև պայքարող։ Եվ երբ լսեցի, որ նա ինձ բերանից դուրս է նետելու, ես դա ընդունեցի։ Բառացիորեն Հիսուսը էլ ինձ մերժեց։ Ուրեմն ես թողեցի այդ վայրը։ Եւ ասացի. «Ո՞ւր փախչեմ Աստծուց, ո՞ւր փախչեմ»։ Երբ վերադարձա տուն, այդ գիշերային ակումբում ինչ-որ բան տեղի ունեցավ։ Այդ երեկոյան, գիտես, չգիտեի ինչ անել։ Բայց նամակ ստացա, որտեղ գրված էր, որ եղբայրս Ռամզին մոտոցիկլետով էր եւ վթարի հետևանքով մահացել է։ Նա նույնն էր, ով ինձ այդ հարցն էր տալիս՝ եթե մահանաս, եւ եթե ես մահանամ։ Եվ այդ երեկոյան հասկացա, որ եթե այսօր մահանամ, դժոխք եմ գնալու։ Եվ ինչ արեցի, ասացի. «Լավ, Աստված, ուզում եմ ինչ-որ բան անել։ Դու ինձ բերանից դուր շախմատը»։ Եվ հետո ասացի. «Եթե ընդունես ինձ, ամբողջ կյանքումս քեզ կծառայեմ»։ Ինչ-որ բան արա դրա որ։ Եվ երբ ասում եմ, եթե ուզում ես, որ ասեմ, թե մեղավոր եմ, ոչ, ես դրանից էլ ավելին եմ։ Ես քեզ ավելի շատ եմ պետք, քան գա։ Եվ այդ պահին ինչ-որ բան տեղի ունեցավ։ Ես հիմա չեմ կարող դա բացատրել։ Ես բացատրեցի, որ Սուրբ Հոգին լցրեց իմ մարմինը, իմ կյանքը, իմ սիրտը։ Գիտես, երբ մարդիկ այդ գիշերային ակումբում պարում էին, ես սկսեցի պարել իմ սեղանի մոտ, ու մարդիկ մտածում էին, թե խելագար եմ։ Ես չէի հավատում, որ Հիսուսը ինձ կընդունի, գիտես։ Եվ այդ գիշերը, այդ պահին ես հրաժարական տվեցի այդ գիշերային ակումբից ու մտածեցի, ում առաջինը ասեմ։ Երբ դուրս եկա այդ գիշերային ակումբից, արդեն առավոտյան 7-ն էր։ Երբ մտա տուն, տանը տատիկս, ով մոտավորապես 88-ից 89 տարեկան էր եւ շատ թույլ տեսողություն ուներ, կանգնած էր սենյակի մյուս կողմում։ Երբ նա տեսավ ինձ, որ ներս եմ գալիս, ասաց. «Արի տղաս, արի տղաս»։ Ահա ինչ ասաց նա ինձ. «Արի ու նստիր այստեղ»։ Ասացի. «Ինչու»։ Նա ասաց. «Արի ու նստիր այստեղ»։ Ասացի. «Ի՞նչ ես ուզում»։ Նա ասաց. «Դու քրիստոնյա դարձար»։ Ասացի. «Աստված իմ, ո՞նց իմացել»։ Նա ասաց. «Երբ ներս մտար, դեմքիդ վրա տեսա»։ Ասացի. «Այո, ես արեցի բա»։ Նա գրկեց ինձ ու ասաց. «Դու վատ տղա ես։ Հիմա ուզում եմ տուն գլար»։ Հիմա ես ավարտեցի իմ գործը։ Մեկ շաբաթ անց նա մահացավ ու գնաց տուն։ Դա շատ ազդեց իմ սրտին, հատկապես մորս համար։ Դա մեծ ուրախություն բերեց, որ ես վերջինն էի ու հիմա քրիստոնյա եմ։ Եվ ես չգիտեի, որ Հիսուսը գնում է գիշերային ակումբներ։ Այդ գիշերային ակումբում, որտեղ մենք հանդիպեցինք երեկոյան ժամը 8-ին, ես նրան տվեցի իմ ամբողջ կյանքը։